շատ ճանապարհով են գնում, ասենք եւ հիմա շատ ընդունված է այս մոդելը, մանիպուլացնում ենք։ Մենք մի հատ էլ որոշենք, այս հաստատուղթը, այս ձևով առաջարկություններ, երբ որ խորհուրդը որոշել է, որ պետք է ներկայացնի կարծիք օրենքի մասին, օրենքի նախագծի մասին առաջարկություններ, որը իմ դեմ այս արդեն ելույթս ունենալ, միգուցե չխոսեմ։ Եվ ընդհանրապես, որը հարիր չէ համասարանին, որպես մայր բուհի, որպեսի օրենքի այդ կարևորագույն օրենքի վերաբերյալ ներկայացնի նման տիպի, ինչ որ մենք էլ ընկել ենք այդ բոլոլայի մեջ, այս կետից երկու հոգի հանենք, երեք հոգի ավելացնենք եւ այլը։ Ընդհանուր օրենքի նախագծի մասին մենք ի՞նչ կարծիք ունենք, այլ այսպես ինչպես կասեր կլասիկը, վերջին հաշվով այո թե ոչ, չնայած բացակայումը։ Մենք ուզում ենք, կլասիկները միշտ ներկա են, պարոն Ղազի։ Դումանյանին չեմ տեսնում։ Նախ միշտ ներկա են։ Կարող է ձեր հոգում, բոլորի հոգում ներկա են, բայց այստեղ չէ։ Բոլոր դեպքերում մենք նախ քննարկենք, սա իրոք մենք այս փաստաթուղթը ամբողջությամբ անկախ ովանդակությունից, ես երբեք չեմ անդրադառնա կետերին։ Եթե Հովանեսյանը հայեցակարգ չնչեցներ, դրա մասին էլ հարց չէր տա, որտեղ ամբողջ հիմքը, ամբողջ խնդիրը, խնդրեմը հայեցակարգի բացակայությունն է եւ պատշաճ հիմնավորումների։ Դրա համար ես միջամտեցի, բայց որևէ կետի քննարկում անելուց առաջ մենք եկեք որոշենք։ Մենք այս փաստաթուղթը, որը ես չգիտեմ ինչ, անդրել եք առաջարկություններ, մի հատ մտածեք, էլի ես լավ երևի ավելորդ անգամ եմ կոչանում ձեր մեր բոլորի լավ ողջախոհության եւ այլն։ Այդ ամբողջ օրենքի վերաբերյալ մենք ընդունում ենք ընդամենը 5-6 կետանոց առաջարկություն։ Հա, ինչի՞ իման վրա, մեկը չի կանգնելու, ասի լավ, մի ամբողջ գիտական հանրույթ եք։ Դուք ի՞նչ տեսակ, որ գրեցիք այդ առաջարկությունները, ի՞նչը քննարկեցիք, ի՞նչ հիմնավորումներ, ի՞նչ հիմնավորման բացակայություն տեսակ, որ նման առաջարկություն եք անում։ Այդքան չի կարելի չհասնել մակարդակը այդ բույի։ Եթե սա նույնիսկ առանձին անհատ իրեն հարգող, հաստատ չեն ներկայացնի, երևի այդ Facebook-յան ինչ-որ կոմենտում կարող է գրեր իր անունից, բայց բույի անունից ուղղակի ես կամաչեմ, եթե մենք ես հաղորդ խորհրդում բավական երկար մենք քննարկեցինք մի նախագիծ, որը կոչվում էր կարծիք օրենքի վերաբերյալ, որը չընդունվեց։ Հետո եղավ առաջարկ, կարող եք տեսակությունը նայել, եղավ առաջարկ, եթե ուզում եք անենք գիտական խորհրդի նիստ, որտեղ կքննարկենք առաջարկություններ, դա հաստատվեց, կազմվեց աշխատանքային խումբ, որը ներկայացրել է նախագիծ, որը բաց է նոր առաջարկություններ անելու համար։ Հիմա մենք նորից վերադառնանք նախորդ խորհրդին ու քննարկենք, կարծիք հայտնենք, թե ոչ, ինչ անենք, ասեք պարոն Ղազինյան։ Խոսքս դրա մասին չի, ես ընդհանրապես ուզում եմ սկզբում խորհրդի կարծիքը իմանանք այս փաթուղթը, որպես այդպիսի պաշտոնական համասարանի կողմից ներկայացվում է լիազոր, պատասխանատու կամ հեղինակներին։ Մենք համաձայն ենք, որ սա այս տեսքով ներկայացվի որպես համասարանի հավաքական տեսակետ, լավ, լավ բարքտա տեսակետ։ Բայց եթե առաջարկը ոչ կարծիքը եւ այլը։ Հիմա խորհուրդը ուզում է, որ սա գնա, հետո արդեն կետերը քննարկեն։ Օրինակ ես կարծիքս ասեցի, որ հետո առանց ելույթների կետ քննարկելու մենք էլ հանկարծ կտեսնենք, որ ընդունվեց, հա՞։ Դες բա ո՞նց է դինում։ Ասեք, ո՞նց կվերկենք։ Ասում եմ, մի հատ խորհուրդը որոշի, բոլորի ձեռքի տակ կա։ Ուզում եմ, որպես այս փաստաթուղթը ովանդակության առանցին անդրադառնալով, այս փաստաթուղթը որպես համասարանի միասնական տեսակետ ներկայացվի, որտեղ որ հարկն է, համասարանի անունից անպայման ուշադիր եղեք եւ խնդրեմ։ Համեցեք։ Ես ուզում եմ ասել, որ այսօրվա օրակարգը, ինչպես դուք նշեցիք, ձևավորվել է հանձնաժողովի ներկայացրած կարծիքը լսելու համար, բայց բաց է նաև օրակարգային այլ հարցեր ընդգրկելու համար։ Դրա համար առաջարկում եմ այլ առաջարկություններ։ Այո, առաջարկություններ։ Առաջարկում եմ, թող պարոն Թադևոսյանը հնչեցնի մեր առաջարկները, հետո արդեն քննարկման ժամանակ պարոն Ղազինյանի հարցը ընդգրկենք օրակարգում, քննարկենք և թողի խորհրդը իր որոշումը ասի։ Ուղղակի շեղվենք այս օրակարգից, որը արդեն ասել է պարոն Մելքոնյան։ Մենք նախորդ խորհրդի նիստին քննարկել ենք այդ հարցը եւ եկել ենք նա, որ այսօր ներկայացնում ենք առաջարկություններ։ Եթե հիմա էլ ասում եք առաջարկություններ չներկայացնենք, կարծիք հայտնենք,
Եկեք դե դեպքում մի հատ էլ նոր գիտ խորտի։ Չէ, պարոն Գերգեզյան, որ պարոն Ղազինյանը առաջարկություն է անում, տեսական, ասենք, առաջարկ է անում, գիտ խորտին հարց է տալիս, իրավունք ունի, բայց այդ հարցը դնենք քննարկումների փուլում, այսինքն հիմա օրակարգից հարցը սպառենք, ինձ ձայն տվեք, ես էլ իմ հատուկ կարծիքը ասեմ, հետո անցնենք մյուս հարցերը։ Պարոն Մելքոնյան, այո, հիմա մենք անդադ կետից կետ թռնենք, այտենց ավարտ չի լինի։ Մենք կետ չէի մասում հաջորդ կետ, ընդհակառակը։ Հիմա այդ մի կետը քննարկենք, թե ասում եք թողնենք։ Ես առաջարկում եմ առաջին կետը դրան քննարկության։ Կանցնի, կանցնի, չի անցնի, կարող ենք ձևափոխել այդ կետը, կարող ենք նոր կետ առաջարկել։ Հիմա ես դնեմ քննարկության, ովքեր են համաձայն։ Որ փոփոխություններով։ Հայտ այն ինչ որ այստեղից ասվել է, այո, դա այո, հանգում է։ Դնում եմ քննարկության։ Մի վարկա նախորդ ասեք, բոլորը տեղեկացրեցիք։ Պարոն Գևորգյան, եթե դուք կետերով եք քննարկում, քննարկում, հետո բարձվեց բոլոր կետերը կողմ կամ ինչ որ մեկը չհավաքեց, ստացվեց, որ կետերը ընդունեցիք, բայց փաստաթուղթի վերաբերյալ կարծիք չունեցան։ Չի կարելի կետերով, մի հատ ամբողջական մի հատ ելույթներ լսեք, մի հատ մարդիկ ընդհանուր կարծիք արտահայտեն։ Ովքեր են ներողություն, ներողություն։ Նախորդ անգամ ես չեմ հիշում, տեսագրությունը չնայացքա, որ կոնկրետ ներողություն։ Կոկ առաջարկություններ տարբեր եղան։ Այդ թվում եւ ընթացքում տարբեր մարդկանց կողմից, որ բերեք առաջարկություններն ընդունենք, հետո հիմնավորումները ձևակերպենք, դուք հետ եւ տարբեր մարդիկ առաջարկեցին տարբեր անվանումներով առաջարկություն լինի, դիտողություններ լինեն, կարծիք լինի եւ այլը, որ այնպես որ որոշում ընդունի, որ ձևավորում ենք հանձնաժողով խում, որը կկազմի առաջարկների ցանկ, նման բան ես չեմ հիշում, անունը լինի փաստաթղթի առաջարկներ։ Իմ հիմնական մտահոգությունը, որ խորհրդի անունի չի կարող նման փաստաթուղթ անկախ բովանդակությունից գնա, առաջարկություններ չի կարող առանց վերլուծելու օրենքի նախագիծը անել առաջարկություններ։ Լավ, այդքան ես չեմ հասկանում, այդքան բարդ չեմ արտահայտվում։ Կարող եք դուք ուրիշ կարծիք ունենալ, մեկ իր կարծիքի արտահայտելու իրավունք ունի, ես իմ կարծիքն եմ արտահայտում, որ չի կարող համասարանի խորհուրդը ընդամենը այդ լուրջ փաստաթղթի վերաբերյալ ամբողջական 80 հոգով անեն ընդամենը 5 առաջարկություն, չի լինում դες բա։ Քանի թե ոչ թե մեր ժամանակներին։ Մեր Եվրոպե, բա 5 չի կարող։ Խոսքը նրա մասին, խոսքը նրա մասին է, որ առանց փաստաթղթին անդրադառնալու հիմա ցանկացած մեկին ասեմ, հիմնավորեք այդ ձեր առաջարկությունները, որոնց մի մասն էլ վերցված է նախորդից, բայց հիմնավորումների արդյունքում ենք եկել այդ առաջարկություններին, այլ ոչ թե միանգամից գրում ենք առաջ, երկրորդ, երրորդ։ Դրա համար առաջի հարցը, որ իրենց որևէ բան չի ներկայացնում, բացարձակորեն որևէ բան, տեսեք ինչ աժոտաժ առաջացրեց, եւ ցանկացած հարց նման ձևով, հետո ինչին ենք հասնելու։ Հետո ասենք, որ մենք ներկայացրեցինք համասարանի կողմից մի տեսակետ, մի փաստաթուղթ, որը բովանդակում է 6 առաջարկություն։ Դե ուրեմն գրենք, կոնե սկզբում գրենք, օրենքը շատ լավն է եւ այլ, բայց ունենք առաջարկներ, որոնք կարող են ավելի բարելավել։ Իմանանք ինչ ենք անում, թե չեք վերելեք առաջի կետը, սկսում եք եւ ամեն կետը քննարկենք, հետո ուր հասնենք։ Ընդունենք 6 կետը քվեարկեցինք եւ անցավ, հետո ինչ ենք անում։ Արդյունքում ստանում ենք, որ փաստաթուղթը ընդունվեց, չէ՞։ Դա ինչի՞։